Եա, ազատ, էս դու տառերը գիտես որ գրում ես։ Այո։ Լավը չէր։ Մի հատ էլ փորձեմ։ Էս ի՞նչ ա տեսքդ, Պուշկինի ֆանակ-ակումբ ես մտել։ Ոչ, եղբայր։ Հասկացա, ուզում ես պոետ դառնաս։ Պոետ չեն դառնում, պոետ ծնվում է։ Իսկ մի հարց, ապուշ դառնում են, թե ծնվում են։ Մի ծաղրիր պոետ եղբորդ։ Ազատ, էս տանը ամենաշատը դու ես քեզ ծաղրում։ Կարդամ իմ բանաստեղծություններից։ Չէ։ Դե լսի։ Ես իմ անուշ Հայաստանի արևահամբարն եմ սիրում, մեր հին սազի ողբանվագ լացակումած լարն եմ սիրում։ Ազատ, ինչի ես խաբում։ Էդ բանաստեղծությունը Եղիշե